հարցտալը ֆինանսների նախարարությանն այն ուղղել այս հարցը, բայց քանի որ մասնագիտական է, խնդրում եմ դուք պատասխանեք, թե այս 870 միլիոնը, որ տրվել է տնտեսվարողներին խաղող մթերելու համար, ո՞րն է եղել սրան նպատակը, մոտիվացիան, որովհետև տեսեք, մենք երկար տարիներ չենք կարողանում խաղագործներին օգնել, որտեղ խաղագործները առաջարկում են բարձր գին, տնտեսվարողները ցածր գին, որպեսզի էժան գնեն և կարողանան էժան արտադրանք տալ։ Հետևաբար խնդիր էր առաջացել այստեղ։ Հիմա եթե մենք այս գումարը տրամադրում ենք, պետք է նպատակ ունենանք խաղագործներին աջակցելու և ավելի բարձր գնով մթերելու հնարավորություն տալու համար։ Արդյոք այս նպատակին է ծախսվել այս գումարը։ Երկրորդը, և միջին գինը խնդրում եմ նշեք, թե խաղի մթերման միջին գինը ինչքան է կազմել, որպեսզի հասկանանք նպատակայինը, թե ոչ։ Երկրորդ հարցը, դուք նշեցիք, որ 2.3 միլիոն դրամ, 2.3 միլիարդ դրամ հատկացվել է Դաբաղի ծրագրին և մյուս անասնապահության բնակարան հիվանդությունների տարածման արգելելու նպատակով, կանխարգելելու նպատակով։ Խնդրեմ, մանրամասնեք, այդ միջոցները ոնց են ծախսվել, որպեսզի մեր հարկատուները իմանան, որ այդ գումարները նպատակային են ծախսվել։ Եվ երրորդը, աշնանացան ծորենի արտադրության խթանման ծրագրով 4.6 միլիարդ է հատկացվել։ Ինչպես է հատկացվել և դրանից հետո 160 միլիարդ հատկացվել է պետական մոտեցման աջակցման նպատակով, ինչ է սա նշանակում և սա ինչպես է ծախսվել, կոնկրետ ում է տրվել և ինչ նպատակ է հետապնդվել և ինչ արդյունք ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան։ Սկսեմ ձեր թույլ տվությամբ, թե անասնաբուժության, անասնապահության ոլորտում ծախսված գումարից մի այսպիսի օրինակ բերեմ ձեզ, մենք և անցած տարի և այս տարի ունեինք շատ մեծ ռիսկ, դա բաղձաղի և այլ հիվանդությունների, բայց մենք այդ գումարով և մեր աշխատանքի միջոցով կարողացանք դա հաղթարել, օրինակ՝ ի տարբերություն Վրաստանի։ Հիմա Վրաստանից, օրինակ՝ Հայաստան, եթե ուզենաք գնաք ոչխարի միս ներմուծեք, չեք կարողանա, որովհետև արգելված է, որովհետև այդ երկրում կա օրինակ ծաղիկ հիվանդություն։ Բայց մեր երկրից Վրաստան կարող ենք արտահանել, որովհետև մենք կարողացել ենք կանխարգելել և այնպես անել, որ մեր երկրում չլինեն այդ հիվանդությունները։ Դա հենց այս գումարների միջոցով է եղել և 23 թվականին դա հաջողությամբ իրականացվել է և հիմա ես կարող եմ պնդել, որ մենք 24-ին էլ ենք հաջողել և մենք ունեցել ենք տարբեր վտանգավոր իրավիճակներ անասնահամաճարակային, բայց մենք հիմա կարող եմ ասել, որ չունենք այդ իրավիճակը և դա այսպես մի քիչ գեղարվեստական ձևակերպենք նախարարության և մարզպետարանների համար անկում գիշերներ են արժեցել, որովհետև մենք հասկացել ենք ինչ ռիսկի վրայով են գնում և այդ ռիսկը լուծել ենք։ Շատ ձեր թույլ տվությամբ չբացահայտեմ, որովհետև իրենք նաև նուրբ դրվագներ կան, այսքանով այս մասով ավարտեմ։ Երկրորդ մասը, դուք նշեցիք խաղողի մթերումների իրականացվող սուբյեկտների սուբսիդավորում, այստեղ մենք սուբսիդավորել ենք խաղող մթերողներին, 3 սուբյեկտ է սուբսիդավորվել, իրականում հաստատված բյուջե չի եղել, 0 դրամ է եղել, ճշտված բյուջեն 870 միլիոն դրամ, այսինքն մի իրավիճակ ենք մենք ունեցել, որ արձանագրել ենք, որ արտաքին քաղաքական փոփոխությունները, գիտեք, սանկցիաներ, ռուս-ուկրաինական պատերազմ և այլն, և միևնույն ժամանակ գյուղատնտեսության քաղաքագործության համար բարեբեր տարի լինելը, մի իրավիճակի առաջ է բերել, որ եթե մենք չաջակցեինք, ապա խաղողը կմնար այգում, և կառավարությունը ձեռք է մեկնել գյուղացներին և քանի որ ժամանակն էլ կարճ է եղել, ընտրվել է ավելի ամենահեշտ տարբերակը, ոչ թե ասենք օրինակ 100 հազարավոր մարդկանց հետ աշխատելու, այլ 3-ի հետ աշխատելու, 5-ի հետ աշխատելու, ովքեր կուզեին այդ եղանակով, որպեսզի բերքը չմնա դաշտում և խնդիրը լուծվել է, բերքը չի մնացել դաշտում, մթերվել է այդ ապրանքները և փաստացի և միջոցառման շրջանակներում արդեն նշեցի 3 տնտեսվարող 46.8000 տոննա մթերված խաղողի դիմաց այդ աջակցությունը ստացել է։ Բացի այդ, նշեմ, որ մթերման համար տրամադրվող վարկերից օգտվելու նպատակով 3 ընկերությանը տրամադրվել է բյուջետային երաշխիք 2.7 միլիարդ դրամի չափով, ինչպես նաև ձեռք է բերվել շուրջ 693.000 լիտր 100% սպիրտի հաշվարկով հայկական կոնյակի սպիրտ, որի դիմաց մթևել է շուրջ 76.000 տոննա խաղող, և մենք հենց հիմա ունենք գործընթաց, մենք ունենք կազմակերպություն, ով ուզում է գնել
այդ խաղողի սպիրտը, հուսով եմ կառավարության որոշումը այս հինգշաբթի կունենանք, եթե ոչ գոնե հաջորդին, հաստատ հաջորդին, ինձ թվում է հաստատ կունենանք, եւ հնարավորություն կունենանք 693,000 լիտր խաղողի սպիրտը վաճառել, այսինքն գնել ենք, որպեսզի օգնենք այդ հարցը լուծենք, հիմա պիտի վաճառենք եւ վաճառում ենք, որովհետեւ գնելը մի բան է, այդ պահին հրդեհ հանգցնելը մի բան է, բայց հետո դրա տակից դուրս գալը ավելի դժվար գործ է, եւ ասեմ, որ սա շատ ավելի վաճառելը, ինչպես գիտեք, շատ ավելի դժվար գործ է, քան արտադրելն ու գնելը, եւ հիմա կարողանում ենք սա էլ անել, ինչը շատ կարևոր է, եւ հուսով ենք սա արագ կազմակերպենք, այս գործընթացը կավարտենք, եւ երրորդ ծրագրի հետ կապված պան Խոջան, եւ խնդրեմ դուք ավելի մանրամասն։ Պան Բագրատյան, ձեր հարցը երկու մասից էր բաղկացած, մեկը վերաբերում էր, թե ինչ արդյունք ենք ունեցել աշնության ծորենի ծրագիրը իրականացնելով, նշեմ, որ այդ տարի 2022 թվականի աշնության ծորենի մասին ենք մենք խոսում, որի վճարումները կատարվել են 2023 թվականին, նշեմ, որ 2021 թվականի համար ցանկատարածությունները 55,000-ից դարձել են 70,000 հեկտար։ Դա այապես նպաստել է ծորենի ցանկատարածությունների ավելացմանը։ Երկրորդը ձեր հարցը վերաբերում էր, թե այն ինչ 150-160 միլիոն դրամը ինչ է իրենից ներկայացնում, ասեմ, որ կառավարությունը որդեգրել է ապակենտրոնացման քաղաքականություն, եւ այդ ապակենտրոնացման քաղաքականությունը նաեւ արտահայտվում է սուբվենցիոն ծրագրերի ծավալների շարունակական աճով, եւ այս մոտեցումը նաեւ մենք փորձեցինք կիրառելի դարձնել պետական աջակցության ծրագրերի շրջանակներում համայնքների ներգրավմանը։ Ինչ է դա նշանակում, որ մոնիտորինգը եւ ստուգումները, որը որ պետք է իրականացվեր, փոխհատուցվող գումարի տոկոսային սանդղակով, հետ էր վերադարձում կառավարությունը համայնքին, վճարում էր համայնքին, որպեսզի համայնքը կարողանա ռեսուրսներ ներգրավել, մարդկային ռեսուրսների մասին է խոսքը գնում, ռեսուրսներ ներգրավել եւ այդ բոլոր գործընթացը իրականացնել։ Ընդհանուր առմամբ այդ 160 միլիոն դրամը վճարվել է համայնքներին մոնիտորինգի իրականացման նպատակով։ Արձագանքյան, պարոն Բագրատյան, շնորհակալություն։ Պարոն Պապյան, տեսեք, մենք վերլուծենք մեր արածը, հիմա մենք ասում ենք, մենք 2.3 միլիարդ ծրագրին գումար ենք տվել եւ կանխել ենք շատ կարեւոր հիվանդություն, որը իհարկե ղեր կարեւոր է մեզ համար, բայց պարզ քաղաքացին հարկատուն կարող է մտածել, իսկ միգուցե սա կարելի էր անել 1 միլիարդ դրամով, կամ գուցե անհրաժեշտ է 7 միլիարդ դրամ։ Եթե 2.3 միլիարդ դրամ է ծախսվել, մենք պետք է հասկանանք ինչպես է ծախսվել, այսինքն այդ ծախսումները իսկապես ամբողջովին կանխել են այդ հիվանդությունը, թե դրա մի մասը արդյունքում հիվանդություն են կանխել, մնացած մասը պետք է դեռ վերլուծենք, թե ինչպես ենք օգտագործել։ Երկրորդ հարցի հետ կապված, երբ որ նշեցի, որ 870 միլիոնը ինչ ձևով ենք տվել, եւ խնդրեցի, որպեսզի խաղի 1 կիլոգրամը միջին գինը ասեք, որ հասկանանք դրա շնորհիվ մենք գին բարձրացել ենք, թե ոչ, այս իմաստով է ասում։ Եվ տեսեք, այստեղ մենք երկար քննարկել ենք ժամանակի նաեւ կառավարության հետ, որ միգուցե մենք խաղագործին տանք այդ գումարը, դրա համար է ասում, այդ 770 միլիոն, եթե հրդեհ է առաջացել, եւ դա երևի ամեն տարի լինում է, տարիներ շարունակ եղել է, միգուցե ուղիղ մենք կարողանանք ֆինանսավորել, այս իմաստով է հարցը ցնչում, եւ 4.6 միլիարդի, որ ասում եք ցանկատարածություններ են ավելացել, մենք պետք է հասկանանք, այդ ցանկատարածությունների ավելացման համար 4.6 միլիարդ է պետք, թե 14 միլիարդ, թե 2 միլիարդ։ Սրանք հաշվարկային մեծություն են, եւ ես նաեւ պատրաստվում եմ օգտվելով ազգային ժողովի կանոնակարգ օրենքի առաջի հոդվածից, երրորդ կետով, որ ազգային ժողովի վերահսկողությունը գործադիր իշխանության նկատմամբ պետք է լինի շատ կարևոր գործիք։ Եվ մենք պատրաստվում ենք մեր հանձնաժողովը առաջիկայում կհայտարարի այդ մասին, եւ մեր այն նախարարությունները, որոնք մեր հանձնաժողովում են, եւ այլ մարզպետարանները, անպայման պետք է մենք տեղերում բոլոր ծրագրերին ծանոթանանք եւ ամբողջ տարվա ընթացքում հետեւական լինենք, եւ մեր հայտարարությունների ժամին արդյունքների մասին զեկուցենք հանրությանը, որպեսզի
մեր աշխատանքը եւ տեսանելի լինի եւ թերությունները ժամանակին արձանագրենք, չկա հաստի տարվա վերջ, հետո ասենք, այսպես ստացվեց կամ այնպես ստացվեց։ Մենք կարող ենք ստեղծել ենթահանձնաժողովներ այդ ուղղությամբ, Պաղալումյանի հետ մենք նախապես որոշակի քննարկումներ ունեցանք, բայց կկոնկրետացնենք եւ այդ ուղղությամբ ավելի հստակ աշխատանք կազմակերպենք։ Դրա համար այս երեք հարցը խնդրում եմ որոշակի պարզաբանել, մենք արձանագրելու ենք դրանք եւ միասին աշխատելու ենք հետագա ընթացքում։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, ես մի մասով պատասխանեմ, մյուս մասով, եթե լրացման կարիք լինի, կավելացնեմ իմ գործընկերները։ Նախ խորհրդարանական վերահսկողության ջատագովն եմ ինքս ես եւ կարծում եմ, որ դա շատ լավ գործիք է եւ թերևս բավարար չափով չի օգտագործվել այդ գործիքը։ Սա մեկ։ Երկրորդը, տեսեք, ինչ է տեղի ունեցել։ Երկու մասի բաժանենք հարցը, ձեր հարցը կապված 2.3 միլիարդ դրամի մասով։ Հիմա 2.3 միլիարդ, թե 1.1 միլիարդ, թե 7 միլիարդ դրամ։ Այդ հարցը ունի շատ պարզ պատասխան, գնումների մասին օրենքով նկարագրվում է, տեխնիկական նկարագիրը տրվում է, եթե լիներ 1.1 միլիարդի ամենաէժան առաջարկը կվերցնեինք դա, եթե լիներ 7.7 միլիարդը ստիպված էինք լինելու, ասենք 7.7 միլիարդով պետք է անենք, որտեղ այդ խնդիրը պետք է լուծենք, այսինքն այստեղ այս մեխանիզմն է գործել։ Երկրորդ դեպքում, բայց ես ավելի եմ կարևորում արդյունքային ցուցանիշ, մենք փողը ծախսել ենք, խնդիրը լուծել ենք, թե չենք լուծել, եւ այս ուզում եմ արձանագրեմ, որ մենք փողը ծախսել ենք, խնդիրը լուծել ենք, այսինքն մանր եղջերավոր կենդանիների եւ խոշոր եղջերավոր կենդանիների անասնահամաճարակային իրական վտանգի պարագայում մենք այդ վտանգը չենք, մենք դա չենք ունեցել, եւ արդյունքում ախտորոշվել եւ կանխարգելվել են բրուցելոզ, տուբերկուլյոզ, լեյկոզ, սիբիրախտ, դաբաղ, խշխշան պալար, հանգուցավոր մաշկաբոր հիվանդությունների, այսինքն այս բոլոր հիվանդությունների իրական վտանգը եղել է, բայց այս բոլոր հիվանդությունները ժամանակին կանխարգելվել են, բուժվել են, եւ մենք ունենք այսօր կայուն անասնահամաճարակային իրավիճակ, ինչը հնարավորություն է տվել մեր տնտեսությանը կայուն զարգանալ, որովհետեւ եթե մենք չունենանք այդպիսի իրավիճակ, դա ամբողջ տնտեսության եւ պետության վրա բացական ազդեցություն է ունենալու։ Ես օրինակը մեր հարևան երկրի օրինակով բերեցի, եւ գնի հետ կապված ավելի կոնկրետ հիմա կհնչի, բայց ես նշեցի, որ ինչ տեղի կունենար, եթե այդ աջակցությունը տեղի չունենար։ ես հիշում եմ անցած տարիվա այդ քննարկումները, ուղղակի նույնիսկ գնի հարց չկար, անգամ էժան գնով չէին մթերի համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Պապան, դուք իրավացիորեն նշեցիք, որ նախորդ տարի չէր էլ քննարկում գինը, կար երկու մարզից մենք ունեինք մարզպետներից դեռ մայիս ամսին ահազանգներ, որ և մթերող կազմակերպությունները և խաղող վաճառողները իրենք երկուսն էլ ահազանգում էին, մթերող կազմակերպություններն ահազանգում էին այն առումով, որ իրենք մթերումների կտրուկ նվազում են ակնկալում այդ տարվա սեզոնին, իսկ վաճառողները անհանգստացած էին խաղողի բերքի համար, և ստիպված եղավ կառավարությունը մի քանի մեխանիզմներ ներդնել, որպեսզի գրավչությունը խաղողի ձեռքբերման նկատմամբ մեծացնի։ Նշեմ, որ այդ ներդրված մեխանիզմները բերեցին նրան, որ 2023 թվականին ես ինքս եմ բազմաթիվ անգամ առանց զգուշացնելու շրջել տարբեր մարզերում, հետևելով մթերման գործընթացներին, և հերթերը շատ քիչ էին, փոքր էին, ֆերմերների հետ խոսակցություններում ֆերմերները գոհ էին ընդհանուր կազմակերպվող ընթացակարգերից, և արդեն սեզոնին մոտ ավարտին տարբեր կազմակերպություններ մեկը մյուսից ավելի բարձր գինը առաջարկելով խաղողեր ձեռք բերում, որովհետև մեխանիզմները այնպիսին էին, այդ 870 միլիոն դրամը, որ դուք նշեցիք, մեխանիզմն այնպիսին էր, որ ինչքան դու շատ ես մթերում իրականացնում, այդքան ավելի մեծ է լինում քո սուբսիդավորման չափաբաժինը։ Ասեմ, որ նախորդ տարի միջին գինը եղել է շուրջ 120-ից 130 դրամ, բայց ծավալային առումով կարող ենք ասել, որ շուրջ 125-ից 130 դրամ է, այսինքն եղել են տարբեր գներ շուկայում,
սակայն ընդհանուր ծավալի մեջ միջինացված գինը 125-ից 130 դրամ է եղել։ Այո, շարունակաբար շարունակվում է, և մենք էլ ենք մտածում, թե ինչպես մենք ֆերմերին օժանդակություն ցուցաբերենք, և այստեղ չեմ կարող ձեզ հետ չհամաձայնվել այն առումով, որ մենք ֆերմերին չենք օգնում այս մեխանիզմները կիրառելով, որովհետև մենք իրականում կառավարությունը օգնում է հենց ֆերմերին, որպեսզի ինքը կարողանա իր հարցը լուծի, որովհետև ֆերմերն է այդ խնդիրը բարձրացնում։ Բայց ասեմ, որ Հայաստանում շուրջ 60,000 խաղողագործներ կան, և իրենք արդեն իդենտիֆիկացված են մեր կողմից, արդեն մի քանի տարի այդ աշխատանքները իրականացնում ենք, և առաջիկայում արդեն պատրաստ է տեխնիկական առաջադրանքը, և թվայնացման խորհրդին առաջիկա շաբաթում կներկայացնենք, ստեղծում ենք ֆերմերների և խաղողի ռեեստր, որտեղ կիդենտիֆիկացվեն արտադրողները և վերամշակողները։ Եվ կարծում եմ դրանից հետո, երբ որ մենք կարողանանք իրենց իդենտիֆիկացնել, այդ գործընթացը ամբողջությամբ թափանցիկությունը կապահովի։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հաշվի առնելով, որ այսօրվա հաշվետվության ծավալները բավականին մեծ է, ես խնդրում եմ հարցին և պատասխանին ժամանակին ուշադրություն դարձնենք։ Պարոն Խաչատրյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, կրկին պետք է անդրադառնամ կաթնամթերման հարցին։